իրողության մարչև գտնվում էին իրեն։ Սակայն այդ երևույթը և հասկացողությունը իրեն պետք է եզրակացնեին թրական իմաստով, եթե իրեն ճշմարտաբեր և իրապես հավատացյալներ էին, որ Հիսուս ինքը հինգ դագարանի մարգարեությունները և խոսքերը, որ գամբողջացներ և գիրականացներ։ Հիսուս ամեն բարակային հրաշ չէր, որ գործել, ուրեմն մենք մարդիկս և որ կարողություն ունինք, ամեն դեպ ուզենք ցույց տալ այդ կարողությունը, որև ուզենք ցույց տալ և մարդիկը զարմացնել, որև մեր եսը գշոյվի ալով և մարդիկ մեր մասին լավ խոսին։ Հիսուս ադոր գարիքը բեկչուն էր և Հիսուս դեղի անդեղի հրաշներ չէ կորդել, հաջախ հրաշները անձին և երբեմն նաև Հիսուսներուն հավատքին համար էր, որ դու կորդել, որպեսի անձը հոգեպես և ֆիզիկապես կուժվեր և ամբողջական ձևով իր փառապանությունը դար Աստուծոն։ Եվ մենք գիտենք, որ բարագանոն ոչ մեր գանոնին մեջ եղած, ուրեմն ավետարանի մեկը, որ Հիսուսի մանկական ավետարանը կոչվի, հոն ուրեմն մանուկ Հիսուսը ով որև է պարի միամիտ քրիստոնյան է հավանապար քրողը, և գտեսնե, որ հետանոսներում չասվածները ինչպես իրենց մանկության հրաշներ կգործեն, մեր Հիսուս մանուկը գիսե անոնց միայն մտքին մեջ հավանապար անոնց է բագասեր, հելի ապար գելեքի պտգրե և ասի հավանապար առաջին թարերում պետք է լա, և այնդեղեն ուրեմն գտեսնենք, որ Հիսուս մանուկը աջուցած հրաշներ կգործեն, որոնք անպայմանորեն դրամապանական բամը չեն, ուրեմն հետաբնթեն, բացի այն երևույթեն, որ ցույց տան, որ ինքը քեր մարդկային ուժ և կարողություն ուներ։ Եվ ճիշտ այս պատճառները մեկն էր, որ այդ ավետարանը, այսպես կոչված մանկության ավետարանը, մեր ավետարաններուն շարքին չընդունվեցան, որովհետև Քրիստոսի հիմնական, կենտրոնական պատկամին, սիրո պատկամին, հավատքի պատկամին, անձնձայումի պատկամին մաս չէին գազմերանում, անիկա և ադորվես շատ ուրիշ ավետարաններ, որոնք հաջախ նաև ավետարանիչներու անունով ժառանգված էին։ Հետապար երկրորդ չորրորդ տարուն, երբ վաղ եկեղեցին գնստեր և որոշեր, թե այս ավետարաններ են, որոնք հեղինակային մի ընդունին, որպես մեր քրիստոնեական եկեղեցին ճշմարիտ, ուրեմն բատկերը ներկայացնող ավետարաններ, անոնք ընդունեցին այդ փազում ավետարաններն միայն չորսը ավետարաններ, որոնք իրենց քաղաքներում մեջ վկայված էին, որ հինեն իվել առաքյալներն անոնք ուրեմն դրված էին այդ քաղաքներում կամ շրջաններում, նաև որ այդ ավետարանները ճշմարիտ էր, որ կբատկերացնեին Հիսուս Քրիստոսի կյանքը և անոր խոսքը։ Հետևաբար անոնք, որոնք այս ճշմարիտ ուրեմն երևույթներում չէին համապատասխանել, անոնք դուրս թողնվեցան։ Սիրելիներ, մենք կյանքը կհասկնանք և կմփռնենք մեր սկայարանքներուն միջոցով, դեսնելու միջոցով, շփվելու միջոցով, լսելու միջոցով։ Եվ երբ որ այս սկայարանքները չունենք, աշխարհի մասին, ֆիզիկական աշխարհի մասին, մենք շատ ամբողջական խաղապարը չենք ունենալ, բույրին ինչպես կրնաս բացատրել արևի քողությունը, կամ ձողու, կամ բուր գեղեցկությունը, կամ երկինքի գամույլը։ Հետևաբար շատ բան պիտի բացեր անորմե, և նույնպես խուլը, որ չի լսել, ինչպես պիտի բացատրեիր անոր եղանակներուն գեղեցկությունները, երաժշտության գեղեցկությունը։ Սակայն այս սկայարանքները կարևոր լալով հանդերց երբեմն մեզի կշպոտեցնեն։ Եվ ճիշտ այդ պատճառով այդ շպոտանքները, որպեսի վերանան,
Ureme megi de kanimas kayranger negadi garbi. Açve vorge desne. Agarçı vorge lese. Yev çoşapuma vor marmine çoşapelov. Nütü dir nas. Iskal. Hede apar ais yerekin çevoma mi astutuyuna. Kiçme kaskazen. Kedi verge hanevor. İnç vorge desnes. Kılese sevgi çoşapes. İnç beş tomasi barakayın. Anega իրականության գհամապատասխան է։ Հերևապար սիրելիներ մեր յանքերում մեջ ալ, թուրսերը պնդրելու գարիքությունին։ Աստո մադը մեր յանքերում մեջ ալ գա։ Աստո կորդունեությունը մեզ մե ամեն մեկույն յանքի մեջ նալ գա։ Հերուներ այդ հրաշկը պնդրելու գարիքությունին։ Ամեն արդու, որ մենք աչկել մեր աչկերի սուպանանք, Adiga hrash kere buit mene. Martu zirun tununiz. Por mek sovoragan dir negadi garne. Asudo dirvaz amena kegecik shlort neren yev hrash neren megene. Asudo nergayutyuna mer hokineru mec mek vetke pindren desnen yev iskan anor nergayutyuna yev manavan patsirlan. Mer sidere yev hokinere pats vetke lan որ աստուծո հոգին, այդ բարի հոգին մեր մեջ մտնելով, մենք անոր քորձերը կատարողները դառնանք։ Վերջիվերջո այդ մարգարեները, առաքյալները, աշակերտները, այդ բոլորն էլ մեզի մեզ մարդիկ էին, կանայք էլ մեզի մեզ մարդիկ էին։ Աստված սակայն անոր բարի սրները բաց դեսնելով, հոր մտավ իր հոգին և անոր միջոցով իր բարեխորդությունները իր խոսքը դարաձեց, իր փարիքորձերը դարաձեց մարդկությանց մեջ, որպես փարի քրիստոնյաներ մենք ալ պետք է մեր աղանչները փածլան, մեր աչքերը փածլան, մեր մանավան սիրդի և հոգու աչքերը փած պետք է լան, լսելու, ընդունելու և կատարելու որպես քրիստոնյաներ անինչ որ ասված մեզի կթելատվե։ Միայն այն ատել է, որ մենք ժշմարիտ քրիստոնյաներ գտարնան, ժշմարիտ գործակիցները գտարնան մեր աստուծոյն։ Գաղոթենք և գմախտենք, որ մեզմե ամեն մեկը իր կարողացած չամով լսե աստուծո խոսքը, դեսնե աստուծո հրաշքը և գործատվե աստուծո մեզի դրված պատվիրանները, այժմ և միշտ Եվամիդյանս ամեն։